Ընդհանրապես գիտեք, մեր բանակում ինչու են զինվորները ինքնասպանություն գործում։ Երեք հիմնական պատճառ կա։ Պատճառներից մեկը խաղադրույքներ կատարել, պարտքերի տակ ընկնել եւ պարտքը չկարողանալ փակել։ Մենք դե յուրե միջոցներ ենք ձեռնարկել, որ նաև արգելվի ծառայության մեջ գտնվողներին, բայց այդ համակարգը դեռ ներդրման մեջ է, բայց ես ձեզ ասեմ նաև, որ այս սրա մասին ես գիտեմ Կոշի գաղութում գտնված լինելու ժամանակաշրջանից, պարտադիր չի, որ դու քո հեռախոսով բան անես, խաղադրույք կատարես, կան բաներ, ստվերային դիլերներ, որոնք հեռախոսով խոսքի վրա խաղադրույքներ կատարում են, հետո բան են անում։ Այսինքն նույնիսկ եթե հեռախոս չլինի, խաղադրույքը, հետո եթե հաղթել ես, քո հաղթածը տալիս են, բայց եթե պարտվել ես, հազար ներողություն այդ բառի համար, ստանում են բոլոր հնարավոր միջոցներով։ Ինքնասպանության պատճառներից մեկը սա է։ Երկրորդը ընտանեկան կամ անձնական պրոբլեմները, որ քաղաքացիական կյանքում իրանց ինչ-ինչ հարաբերություններում խնդիրներ են առաջանում եւ դրանք։ Այսինքն ես ասում եմ այն ինչ որ ուսումնասիրությունները, զեկույցները ծանոթանալ։ Երրորդը կապված է մի շատ կոնկրետ իրավիճակի հետ։ Մարտական բանում, դիրքում հերթապահության, քո ժամապահության ընթացքում քնելը։ Մարտական հերթապահության ժամանակ մարտական դիրքում քնողների նկատմամբ, ես այս վերջերս մի ռեպը երգ կա, երգի հայաստանյան ռեպերի երգի մեջ sense նախադասություն կա, որ ես ասում եմ, ինքը խոսում է իր մասին, ասում է, ես դիրքում քնող չեմ եղել։ Որ կողքից լսողը կասի, դիրքում քնող, այս ինչ նախադասություն է, դիրքում քնող չեմ եղել։ Չէ, քրեական հիմա դիրքը հետեւյալն է, որ ասում է դու դիրքը պահում ես, մյուսները հանգստանում են, քնում են։ Եթե դիրքապահը քնել է, նշանակում է վտանգի տակ է դրել մյուսների կյանքը, եւ ով որ արձանագրվում է, որ դիրքի ժամանակ քնել է, իրա նկատմամբ զինվորները, դա քրեական ենթամշակույթ է, թե այս դեպքում անվտանգային ինչ որ գերճնշում է, արհամարանքի եւ մեկուսացման են ենթարկում եւ դիրքից իջնելուց հետո տեղի է ունենում որոշակի բան, մեկուսացում, կղզիացում եւ այլն, հոգեբանական ճնշում եւ այլն եւ այսպես շարունակ։ Այս երեքն են բանակում ինքնասպանությունների հիմնական պատճառը։ Եվ ուզում եմ ասել, որ անձնական, այդ որ ասում են քրեական ենթամշակույթ, տեսեք, շատ դեպքերում մենք վերնագիրը դնում ենք, տենց ասում ենք քրեական, չենք խորանում, դա ինչ է նշանակում գործնականում, հասկանում եք։ Բանակում 3 85-90% ինքնասպանությունների դեպքերը կապված են այս երեք իրավիճակների հետ։ Բանակի ղեկավարության վրա չունի։ Ես ունեմ այդ մեղքը, բանակի ղեկավարության վրա պետք չի գցել։ Ես ունեմ այդ մեղքը, որ մինչև հիմա այս խնդրի լուծումը չենք գտել մենք։ Չենք գտել մենք։